Ախպեր, նայ, լավ չեմ գրել։ Քեզ նայելով հասկացա, որ Նյուտոնը ֆիզիկայի մի օրենք մոռացել ա։ Գրավիտացիան քո կողմ ա աշխատում։ Ոնց որ դու խալաձելնիկ լինես, իսկ ես մագնիս։ Ուզում եմ տարին։ Այս սենց է պատասխանեց։ Քո համար Սևանի սաղ ջուրը չայի քթալով կխմեմ։ Քո նման հրաշքին անտեսելու համար օրենսգրքում նոր հոդված պետք է ավելացնեն։ Հələ մի րոպե, էլի։ Դու որ այսքան սենց աղին գրել ես, գոնե մեկը պատասխանել ա։ Հա, ընկեր, մի հոգու հետ խոսում եմ, ասել եմ լոսում եմ, բան, հավատացել ա։ Քշիկը վարտալ ա, պես է կասեմ ինչ անենք։ Էտա Արմինեն ջան, դե էսի մեր լոսն ա, ցավը տանեմ, բռբանք եմ մնում։ Բան կանեմ, հեսա գնամ տուն, տնից կզանգեմ։ Հա։ Արա, էս ինչ ես անում։ Հա, բա ինչ անեի, ապե, ոնց ապացուցեի, որ լոսում եմ, ընկեր։ Ապե քեզ է որ պալմա բան ա պետք լինում։ Էսի խանութն ա, էլի։ Աղա Բաբյանցի կողն ա անգնում, ախպեր։ Արի ինչքան բան պետք ա վերցրել, համ էլ էսքանի օր ատեցի ծնունդն ա, չէ՞։ Արա կասես, եթե մենք Մալդիվներ, մեր դաչեն բասեին բան կա, ախպեր, էս պալմեքից կտանենք կողը կդնենք, կասենք Մալդիվներն։ Ախպեր, ուր ես գնում։ Արա ընկեր, մենակ պալմա չի, ախպեր, նա ինչքան սիրուն ծաղիկ բան կա, Եվրոպայից բերած։ Կանենք տանենք դաչեն զարդարենք, ապե, արի։ Ախպեր, էս այս 8 հատը բարձեն տանենք, համ էլ մի տարի երաշխիք են էլի տալի, մնացածն է կգանք մի շաբաթից կտանենք, ընկեր։